Շամշան Քեթքոմը հայտնել էր, որ դեկտեմբերի 2-ին Երևանի մոլի տարածքից դանակարված անչափահասների են տեղափոխել հիվանդանոց։ Մեծ դեպքից մանրամասներ են հայտնի դարձել։ Երիտասարդները վիճել են աղջկա համար, որից հետո 16 և 15 տարեկան տղաները ծեծի են ենթարկել 15 և 19 տարեկան այլ տղաների։ Վիճաբանությունն այն աստիճան է թեժացել, որ դանակ են հանել ու սկսել են վնասել։ Մեծ ասած տեղեկությունների 15 և 19 տարեկան տղաներին բազմաթիվ դանակի հարվածներով առնաշաղաղ վիճակով տեղափոխել են հիվանդանոց։ Ըստ նախնական տեղեկությունների դանակարարություն կատարած 16 ամյա տղային գտել են, իսկ մյուս անձին իրավապահները դանակի հետ միասին փնտրում են։ Ավելին մեզ հայտնի դարձավ, որ իրավապահները այս պահին մտել են Երևանի վարչական շրջան և տարբեր անչափահասների են տանում բաժիններ հարցաքննության դեպքի ողջ հանգամանքները պարզելու նպատակով։ Քննությունը շարունակվում է։